Ասում է ամեն գյուղ գնում եմ, ամեն տեղ գնում են, ասում են ինչի Քոչարյանը նստած չի։ Դուք գիտեք մեզ ինչ են ասում, ինչ որ տեղեր են գնում։ Ասում են այս անհայրենիք դավաճանների միջև հիմա ոնց է ազատության մեջ են մի բան էլ շարունակում են իշխանության մնալ։ Բայց ի տարբերություն շատ ասածների, այստեղ Նիկոլ Փաշինյանի ասածի մեջ ճշմարտություն կա եւ դա ունի պատճառ։ Ինչն է պատճառը, որովհետեւ տարիներ շարունակ շատ երկար, շատ մեծ ստի դոզա է այսպես տարածվել ամբողջ հանրության վրա եւ շատ բաներ մտել է շատերի գլուխը։ Եվ որ իրանց խմբակցության ԿՊ խմբակցության ղեկավարն ասում է մենք դրա հետ կապ չունենք, չէ, ունեք դուք կապ։ Նույն 4 միլիարդի հետ կապված, չգիտեմ, բանկեր, օդանավակայան, հանքեր, սպայկա, հիվանդանոց, ինչ սուտ ասես տարածվել է։ Ես չգիտեմ, մեր նորանկախ պատմության շրջանում ավելի շատ սուտ ու կեղծիք ու sense դեմոնիզացիա ինչ որ մեկի հանդեպ ավելի իրականացվել է, քան մեր հետ կապված։ Ու դուք եք դա տարածում։ Առաջինը այդ կեղծ նյութը արտատպել է Նիկոլ Փաշինյանի թերթը հայկական ժամանակը, հետո էլ հենց ինքը իր դատավորության ընթացքում դրա մասին բարձրաձայնում էր։ Այնպես որ սա միանշանակ է եւ հասկանալի է, որ մարդիկ ձեզնից լսել են տարիներ շարունակ դա, հիմա դուք 7 տարի է իշխանության եք, բարձր ձեզնից պիտի հարցնեն, պիտի ասեն, այս բանն եք ասել, բա ինչ եղավ։ Հիմա եթե վաղը մենք լինենք իշխանության, բա մեզ են նույնը հարց տալու, եթե ձեր հետ կապված գործողություններ չլինեն։ Բնական է, չէ՞ դա։ Շատ բնական է։ Իհարկե պարկեշ կլիներ, որ ընդունեիք, ասեիք, գիտեք Ժողովուրդ ջան, սխալվել ենք ինչ որ հարցերում էլ չափազանցացված ա եղել այն ինչ որ մենք պատկերացրել ենք կամ տարածել ենք, բայց ձեզնից պարկեշություննակալի երևի միամիտություն կլինի։ Անընդհատ կրկնվում է ապօրինի գույքի հետ կապված այն հայցը, որը մեր հետ կապված մուտք արվել դատարան 2 տարի առաջ։ Ժողովուրդ, ուզում եք ամեն անգամ կրկնեք սկզբից մինչև վերջ, վերջից սկիզբ, թվերը տարբեր ձևերով, դրանից էությունը չի փոխվում։ Այն ինչ դուք տարիներով մարդկանց ներարկել եք, առնվազն 50-ից 100 անգամ ավելի քիչ է, քան ինչ փաստացի կա։ Իսկ փաստացի կա այն, ինչը մենք միշտ ասել ենք, խոսել ենք, մեր անունով ա եղել, ոչ մի հանցավոր ճանապարհով ձեռք բերված որևէ գույք չկա եւ չկա գեթ մեկ լումա, որի օրինական բացատրությունը մենք չունենք։ Ապօրինի գույքի էս օրենքի մասով, որ ասում են այ ինչի են վիճարկել ՍԴ-ում։ Կա լուրջ խնդիրներ եւ ՍԴ-ի որոշումը հենց դրա մասին է խոսում, ինչքան էլ չեք ուզում ընդունել։ Իհարկե ձեր այդ բռնազավթած ՍԴ-ն է, բայց նույնիսկ իրենք չեն կարողացել այս մասով ինչ որ բաներ կա շրջանցել։ Օրինակի համար ասեմ, որ կան ընկերություններ, որ ասում են մարդ 7000 մեր գործով չէ, ընդհանրապես 7500 դրամ օրինակ չի ունեցել ՍՊ-ում ՍՊ բացելու համար։ Ու հետեւաբար այն ինչ աշխատել այդ ընկերությունը համարում են ապօրինի։ Այ այս կարգի աբսուրդային կետեր կան այս ամեն ինչում։ Մեկ էլ մի բան, որ անդադ ասում են, ինչից խոսում ենք, անիվ կլինի, Արցախը հանձնել կլինի, սահմանազատում կլինի, ասում են, իրանք դրանից խոսում են, որովհետև խնդիր ունեն իրենց ունեցվածքը պահելու համար։ Սիրելի հայրենակիցներ, ունեցվածքը պահելու համար կամ պիտի խելոք վերընկնես տեղդ, փորձես լեզու գտնել իշխանությունների հետ, կամ պիտի ամեն ինչ վաճառես, թողնես գնաս։ Մենք ոչ մեկն ենք արել, ոչ մյուսն ենք արել։ Ու իմիջիալուց նման բան անողներ եղել են, օրինակները բոլորիդ հայտնի է։ Մենք դա չենք արել, մեր խնդիրը դա չէ, առնվազն մինչև 23 թվականի ամառը կարող ենք այդ ամեն ինչը անել, մինչև այս գործերը լինելու։